Սկսվել են ֆուտբոլի մաստեր լիգայի խաղերը, որին արդեն 3-րդ տարին է ինչ մասնակցում է նաև Նինոց Մինդայի թիմը։ Մեր մարզիկները կարողացան ցուցաբերել լավ խաղ և արձանագրել հաղթանակ։ Մանրամասները ներկայացրեց Նինոց Մինդայի սպորտի բաժնի պետը։ Ինչպես գիտեք, արդեն 3-րդ տարին անմեջ մասնակցում ենք մաստեր լիգայի Վրաստանի առաջնությանը։ Այս տարի 3 նոր է սկսվել, առաջի խաղն էր բացման արարողությունը։ Ամեն տարի անցկացվում էր Դուշետիում, իսկ այս անգամ որոշել էին Քարելիում անցկացնել։ Նոր մարզադաշտ էր կառուցված հենց մաստեր լիգայի համար։ Երեկ մեր հավաքականը մասնակցեց առաջի խաղին, հանդիպեցինք Ռուսթավի թիմի հետ, նախ ասեմ, որ բարձր մագարտակով էին կազմակերպել, բոլոր մրցակից թիմերին մարզաշապիկներով ապահովեցին և մեր թիմի մարզիչը ստացավ հատուկ մարզակոշիկ, որպես նվեր մաստեր լիգայի ֆեդերացիայի կողմից։ Խաղը ժամը 6-ին անցկացվեց, շատ բարդ լարված խաղ էր, նախ ասեմ, քանի որ առաջի խաղն էր, հենց առաջի խաղակեսում 1-0 պարտվում էր մեր թիմը, իսկ արդեն այն միջումից հետո կարողացանք որոշ բաներ շիտկել, ուղղորդել և երկրորդ տայմին 5 գոլ կարողացանք խփել հակառակորդին և ընդհանուր հաշվով 5-2 հաշվով առաջի խաղում առաջի հաղթանակը տոնեցինք Ռուսթավի թիմի նկատմամբ։ Ինչ վերաբերում է ծախսերի մասին, ինչպես միշտ մենք ենք ծախսեր, մեր քաղաքապետարանի սպորտի բաժինն է հոգում, մեր թիմը այսօր չունի ոչ մի բանի կարիք, թե տրանսպորտի, թե սնունդի, թե մնացած այլ մարզահագուստի հետ կապված, այնպես որ ամեն ինչով ապահովված է թիմը, միայն մնում է մեր տղաներին խաղալ։ Առաջի խաղը հաղթանակով ենք սկսել, ցանկալի է, որ նույն տեմպը, երեկվա տեմպը պահենք մինչև խաղաշրջանի ավարտը։